Շնորհակալություն Տիկին Գալյան, ես երկու հարց ունեմ։ Մեկը վերաբերվում է այս փոփոխություններին, մյուս հարցս կտամ արձագանքի ժամանակ, որտեղ այս թեմայի հետ այդքան էլ առնչություն չունի։ Ասացիք անշարժ գույքի նաև հնարավորություն ենք տալիս, ես մի շարժական կներեք, անշարժ գույք ա եղել, հիմա երկրորդ ընթերցմամբ ավելացնում ենք անշարժ գույքի մասը։ Մի փոքր չեմ կարողանում պատկերացնել շարժական գույքի հանրային գերակաշահպատ ճանաչելու պարագայում, հարցս ավարտեմ հետո էլի։ Եվ երկրորդ հարցս վերաբերվում է հենց այդ բանավոր առաջարկին կառավարության սահմանած չափով, որովհետև մենք ստեղ ավելացնում ենք գումարած 30%, չէ՞, միջին շուկայականին։ Իսկ այս դեպքում փոփոխություն ենք անում կառավարության սահմանած չափով, թե մնում է այդ գումարած 30%-ը ուղղակի այլ բանի վերալ է կառավարության սահմանված չափը։ Չէ, խոսքը 30%-ի մասին չի, Տիկին Մինասյան, 30%-ը կանոն է, 15 + 15, եթե ինքը համաձայնվում է։ Այստեղ խոսքը ձեռնարկատիրական գործունեության ընդհատման կամ դադարեցման համար նոր կարգավորման նախատեսման մասին է, նախագծի 7-րդ հոդվածի 4-րդ մասը, մի վարքան ես հիմա գտնեմ ընթերցեմ։ 11-րդ հոդվածը, էցի 3-րդ մասն է, այսինքն ստացվում։ 1, 2, 3 հարկային կառավարության սահմանած չափով եւ կարգով ձեռնարկատիրական գործունեության համար 3-րդ մասը, 4-րդ մասի ստացվում է 11-ի 3-րդը, տեսեք, ձեռնարկատիրական գործունեության ընդհատման կամ դադարեցման ժամանակահատվածի մասին է խոսքը մենակ, որի համար լրացուցիչ փոխհատուցում է տրվում, բայց ոչ ավել, քան 1 տարվա համար դրամական փոխհատուցում հարկային հաշվարկի հիման վրա կառավարության սահմանած չափով եւ կարգով։ Այսինքն այստեղ ոչ թե փայի կամ մասնաբաժնի կամ գույքի 30%-ին է վերաբերում, այլ լրացուցիչ բոնուս է ձեռնարկատիրական գործունեության համար 1 տարի դեպի առաջ այդ հաշվարկով։ Ես չեմ բացառում, որ կլինեն իրավիճակներ, որ կարողանա կառավարությունը սահմանել, բայց հաշվի առնելով հարկային հաշվարկները, հարկային հաշվարկային փաստաթղթերը։ Այսինքն mēs քննարկել ենք վարչապետի աշխատակազմում ու նաև մեր գործընկեր մարմինների ներկայացուցիչների հետ ըստ առաջարկությունը հենց ֆինանսական ոլորտի մասնագետների կողմից է եկել։ Դրա մասին է խոսքը, այսինքն ուզում եմ շեշտել այն հանգամանքը, որ 30%-ին սա որևէ կերպ չի առնչվում։ Հարկային հաշվարկները վերաբերում են միշտ նախորդող ժամանակահատվածին, պրեդիկցիա չեն, չէ, պարունակում։ Հետևաբար կառավարությունը պետք է ինչ-որ չափի հաշվարկման մեխանիզմ սահմանի, թե հաջորդող 1 տարվա համար հաշվի առնելով քո նախորդ տարիների հարկային հաշվարկները, ինչքան եմ քեզ տրամադրելու։ Խոսքը սրա մասին է։ Այլ բանի մասին չի ընդհանրապես։ Ես այդուհանդերձ խնդրեմ ձեր հարցը։ Չէ, follow-up հարց է, էլի, եթե մեր տրամաբանությունը հետևյալն է, նախկին հաշվարկն ենք ընդունում, ապա կառավարությունն ինչ նախկին հաշվարկով պետք է գնանք առաջ։ Կառավարությունը կարգ կարա սահմանի, տրամաբանություն կարա սահմանի։ Չափ կարգը կարա հաստատի, ինչպես հաշվարկում, ես ընդունում չափը հա արդեն իր կարգի մեջ, չափի հաշվարկման մեջ ինչ կարող օգտվի բանից։ Այստեղ կա։ Տեսեք, չափը կամ
Այստեղ խնդիրը հետևյալն է, հարկային հաշվետվությունները գնահատելու եւ չափ որոշելու իրավունք այս պարագայում պետք է օրինակ գնահատողը կամ մասնագետը ունենա, թե ի վերջո կառավարությունը ունենա։ Մենք որպեսզի շեմը բարձրացնենք, այդ նկատառումով այս առաջարկը ներկայացվել, ասում է, որ օբյեկտիվ ելակի հետ որպես հիմք ընդունենք հարկային հաշվետվությունների բովանդակությունը, բայց չափը սահմանի կառավարությունը, ոչ թե չափը լինի անհստակ գնահատման առարկա։ Ես չեմ հասկանում, նայեք, ես ունեցել եմ 15 միլիոն շրջանառություն անցյալ տարի։ Էդ էլ են չափը։ Եթե դա սկզբունքը կամ ասում ենք չափը սահմանում է կառավարությունը, կառավարությունը թող ինքը որոշի ինչ չափանիշներով է որոշում։ Կարող 1 տարին է, կարող 3 տարին է, բայց մենք օրենքով գրել ենք, այսինքն որ ասում ենք մենք բան ենք հարկային հաշվետվությունն է հիմք հանդիսանում։ Ճիշտ եմ ընկալում ես գիմնասիան գալեն։ Հարկային հաշվետվությունն է հիմք։ Հետևաբար օբյեկտիվ թվեր են, թիվը։ Ես այն ասում, կարգը կարող, այո, կառավարությունը կարող է նախատեսի։ Բացառությամբ սա որպեսզի ես դա կլինի արեք ընթերցի։ Հիմա նորից կընթերցեմ։ Մոտարվող սեփականության դիմաց սեփականատիրոջ եւ սեփականության նկատմամբ գույքային իրավունքներ ունեցողներին տրամադրվում է նաեւ ձեռնարկատիրական գործունեության ընդհատման դադարեցման ժամանակաշրջանի, բայց ոչ ավել քան 1 տարվա համար դրամական փոխհատուցում հարկային հաշվարկի հիման վրա կառավարության սահմանած չափով եւ կարգով։ Եթե Ինչ ներողություն։ Մի վարքան։ Եթե օտարվող սեփականություն անմիջականորեն օգտագործվել է սեփական տերոջ կողմից իրականացող ձեռնարկատիրական գործունեության մեջ։ Չէ, հաշվարկի հիման վրա բութ կառավարության սահմանած չափով եւ կարգով։ Եթե մենք կարգով բառն ենք օգտագործում, չափը իր մեջ չլնում, չէ, ես այդտեղ բան եմ տեսնում։ Կամ պետք է հստակ նախատեսենք, որ կառավարությունը կարգը սահմանում, կառավարությունը ինչ այդ մնացած բեջ չգրել։ Հարկային հաշվարկի վրա է հիմնվում։ Բայց հարկային հաշվարկն էլ է պետությունը իրականացնում այդ ամբողջ։ Հարկային հաշվարկն էլ է պետությունը իրականացնում, այսինքն կառավարության մոտ է այդ ելակետը հարկային հաշվարկի։ Ինքն էլ չափը սահմանում է։ Բայց նշած է։ Չշերել խնդիր չի, սա իր բանի խնդիր է, գործող բիզնեսի համար տրամադրվող փոխհատուցության խնդիրն է, եւ այստեղ ամենակարևորը պետք է հասկանանք ոնց անենք, որպեսզի եւ պետությունը չտուժի եւ այդ քաղաքացին կամ իրավաբանական անձը չտուժի եւ հետո մենք ունենանք բումերանգ։ Իսկ բումերանգը մեր մոտ գալիս է Եվրոպայի խորհրդից եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանից։ Եվ այդ բումերանգը գալիս է եւ հասնում է ոչ գործող իշխանության, այլ մի քանի տարի հետո ձևավորող իշխանության գլխին, ոնց որ մեր վրա գալիս է հիմա Հյուսեյն Պողոտայի բոլոր բաները։ Դրա համար եմ ես ասում, նենց անենք, որ հստակ լինի, հասկանալ լինի եւ քաղաքացին չտուժի։ Տինգալյան գինի մոտեցումը շատ հստակ է, եթե անձի գույքը պետք է վերցվի հանրային կարիքների հիման վրա, այդ անձը չպետք է առնվազն տուժի դրանից։ Դեմ լավ, ինչու է սա ռետորական հարց է, բան չեմ անում։ Այլ հարցեր խնդրեմ արձագանքի իրավունքի ձեռքբերումը։ Տիկին հարցս ուղղում եմ ոչ այս թեմայի հետ առնչություն ունեցող, որպես քաղաքականություն մշակող մարմնի ղեկավար, որտեվ քիչ առաջ ինձ զանգել էին Factor TV-ից եւ լրագրող Նարեկ Կիրակոսյանը մի հարցներ ուղում, որի պատասխանը ես այդքան էլ չեմ կարողանում դրամաբանել, թե որ մարմինն է դրա պատասխանատուն, բայց հարցը քաղաքացիների մոտ էլ է ակնհայտորեն ծագում։ Հարցը խնդրել է ընթերցեմ, եթե անձն անցնում է կոռուպցիոն գործերով եւ խափան միջոց է փոխվում,
եւ մեծ գրավ է վճարում, ասենք 300 միլիոն դրամ, ինչպես արեց Պեկ նախկին նախագահ Վարդան Հարությունյանը։ Արդյոք ստուգվում է գրավի ծագումնաբանությունը, թե չի հետաքրքրում, թե որտեղից ենթադրյալ կոռուպցիոներներին 300 միլիոն դրամ։ Այս հարցին կխնդրեմ ինձ թվում է քաղաքացիներն էլ հետաքրքրում, որտեղ այս ընթացքում բազմաթիվ կոռուպցիոն գործերով, ապօրինի գույքով եւ մնացած այլ թալանիչների միջոցով անցնող դատական գործերի ընթացքում, երբ գրավը կիրառվել է խափանման միջոցի փոփոխման առարկա, շատերին հետաքրքրել է, թե այդ գրավի գումարը որտեղից է մարդուն եւ արդյոք պետությանը դա պետք է հետաքրքրի, թե ոչ, եւ ինչ մեխանիզմով կարող է հետաքրքրել։ Իհարկե, այստեղ դատախազության եւ դատարանի աշխատանք ավելի մեծ է, բայց ձեզ որպես քաղաքականության պատասխանատու եմ ուզում հարց ուղղել, արդյոք ունենք մեխանիզմներ այս հետևողականությունը ապահովելու համար։ Շնորհակալություն։ Կոնկրետ դեպքում իհարկե չգիտեմ, թե ինչ միջոցների հաշվին է ներկայացվել դրամական գումարները, բայց նախկին իմ փորձից ելնելով կարող եմ ասել, որ շատ հաճախ գրավի առարկայի փոխանցումները լինում են տարբեր մարդկանց կողմից իրականում, բայց տրվում են որպես գրավի առարկա, որպեսզի կոնկրետ անձը այլևս չկրի կալանք խափանման միջոցը եւ որպես կանոն ժամանակին, երբ մեծ գրավի առարկաներ են սահմանվել, դրանք վստահաբար տրվել են այնպիսի անձանց կողմից, որոնք նման տիպ միջոցներ տիրապետելու օբյեկտիվ հնարավորություն ունեցել են։ Եթե կասկածի առիթ կա, ապա չի բացառվում ստուգողական աշխատանք իրականացնել այս առումով, բայց կոնկրետ անձի հետ կապված երևի այստեղ ճիշտ չի դա քննարկել, ինչպիսի վարույթներ կային կամ կան կամ կարող են լինել, ամեն դեպքում այդ ստուգման մեխանիզմները կան միանշանակ, ուստի դատախազությունը համապատասխան կասկածի դեպքում կարող է հանձնարարել իրականացնել ստուգողական աշխատանքներ։ Ինչ կողմը, եթե անձամբ իր հաշվից է մուտք անում, դա իհարկե կանխիկով մուտք չի կարող էս մեր օրերում լինել, պարտադիր հաշվից է մուտք լինում, բայց որպես կանոն անձինք նաև հիմքեր են ներկայացնում, կարող են ներկայացնել, կարող են չէ, բայց եթե ծագումնաբանությունը հետաքրքրում է եւ կասկածներ առաջանում են, ստուգման մեխանիզմներ միանշանակ այսօր էլ կան։ Բանկերի դեպքում փոխանցումների պարագայում 20 միլիոն ավելը կասկածելի գործարքի հիմքը։ Դե, բայց հակառակն էլ չի կարող լինել, չէ, չեմ կարող կոնկրետ դեպքը քննարկել։ Փոխանցում մուծվում է դատախազության դեպոզիտ հաշվին, այսինքն փոխանցողին ամեն դեպքում պետք է որ դատախազությունը տեսնի, բայց հակառակ ծայրահեղության մեջ էլ պետք չի ընկնել, այսինքն իհարկե որոշակի թվեր կան, որ ողջամիտ չեն քաղաքացիների աչքերում, բայց այդ շեմը չպետք է իջեցնել այնքան, որ ցանկացած դեպքում այնքան ստուգվի, որ գրավ խափանման միջոցը ուղղակի հնարավոր չլինի կիրառել։ Իհարկե ցանկացած դեպքում գրավը նաև կիրառվում է հաշվի առնելով անձի ֆինանսական հնարավորությունները եւ նաև գրավի գումարի չափի փոխարեն կարող է արգելանքի վերցվել գրավին համարժեք գույք։ Այս մեխանիզմն էլ կա, այսինքն ենթադրվում է առնվազն, որ այս եւ այլ դեպքերում անձին կունեն գրավին համարժեք գույք, իսկ մնացած պրոցեսները, եթե առիթ լինի հետո խոսելու կարող ենք խոսել կամ հետո դատախազությունը իր հրապարակումներում ինձ թվում է կանդրադառնա նույնիսկ հրապարակային պրոցեսներ էլ կան կոնկրետ անձի գույքերի հետ կապված։ Այլ հարցեր